Ես ձեզնից մեկն եմ։ Ես ավելի իմաստուն չեմ, եւ ավելի խելոք չեմ, եւ ավելի քաջ չեմ։ Բայց ես մտածում եմ, որ ձեր մեջ ինձ նման հազարավոր մարդիկ կան։ Ես նախ ուզում եմ ողջունել սիրելի Արցախին եւ արցախցիներին։ Դժվար է, շատ դժվար։ Ես մտածում էի, որ այսօր այստեղ հավաքվելու է հայ ժողովրդի գոնե ինտելեկտուալ հատվածը, որ իզնից շատ իմաստուն մարդիկ այստեղ ելույթ կունենան եւ ինչ որ ճանապարհ կցուցեն։ Ես չեմ ուզում անդրադառնալ այն խնդիրներին, որ հանգեցրել է այս իրավիճակին։ Դա մեր ժողովրդի ամենադաժան պարտություններից մեկն էր, երբ հայությունը չկարողացավ ստեղծել առողջ քաղաքական հանրույթ, երբ ամեն մեկը իր տեղում մսխեց հաղթանակը եւ մեզ հասցրեց այսօրվան։ Ես ուզում եմ հասկանալ, ինչ պիտի մենք անենք։ Լացենք, կարող ենք հուզվել, կարող ենք անարդար աշխարհին մեր զայրույթը արտահայտել, կարող ենք։ Մենք ստեղծել ենք մի մեծ կայք եւ ամեն օր Արցախի մշակութային ժառանգությունը երեք լեզուներով ներկայացնում ենք աշխարհին։ Ես դիմել եմ աշխարհի իմ բոլոր գործընկերներին, հորդորել եմ նրանց, բայց ես այսօր ասում եմ ձեզ, այդ մենք պիտի լուծենք մեր հարցերը, նախ եւ առաջ մենք, ինչ ճանապարհ մենք կարող ենք ընտրել այս ծանր վիճակում։ Մենք ունենք համապատասխան միտք այս ծանր վիճակում, մենք ունենք ճանապարհ, թող որևէ մեկը ասի այս քայլը անենք, եւ մենք բոլորս միասին անենք այդ քայլը։ Ինչ շատ կներեք, ես խիստ եմ լինելու, շատ։ Ապրեք, ապրեք։ Ես Տիգրանի քաղաքն եմ գտել, եւ Տիգրանի քաղաքը ինձ ինչ որ բան է սովորեցրել։ Ով գիտի Տիգրանի պատմությունը, գիտի նրա բարձրանալը, գիտի նրա անկումը, գիտի նրա իմաստնությունը։ Եկեք այսօր մի քիչ մտածենք, բաղը ինչ պիտի անենք։ Ես երկու բառ եմ ընդամենը ասում եւ գնամ։ Արցախին այսօր պետք է անվտանգություն եւ հաց։ Ով կարող է դա ապահովել։ Ես, դուք, բոլորդ եկեք այդ քայլի մասին մտածենք։ Եկեք մի բան անենք, որ վաղը այսպես չլինի, թե չէ պաթոսախեղդ անել, մեծ-մեծ բառեր ասել, գոչել, հետո գնալ տուն, վաղը նորից նույն իրավիճակում հայտնվել, ընդունելի չէ։ Ուր են մեր ազգի խելոքները, ինչու մեկը չի ասում, այս սա անենք, այս մեկը անենք, նորից եմ ասում, Արցախին հաց եւ անվտանգություն, սատանայից իմաստուն եղեք, խորամանկ եղեք, ճարպիկ եղեք, սատանայի հետ պայմանագիր կնքեք, մեզ պետք է հաց եւ անվտանգություն, մնացած գաղափարները դրանից հետո, դրանից հետո, դրանից հետո, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։